Kristallayn Համովջուր պատմական աղբյուրից Գործ ընկերներ, նորից եմ ասում, Գերագույն դատարանի որոշումը վերջնական։ Եթե այս հարցը սահմանադրական եւ հակասահմանադրական լինել բոլորիս պարզ լինի, մենք կուղարկենք Գերագույն դատարան։ Ազգային ժողովի նախագահ կուղարկի Գերագույն դատարան հենց այդ տվյալ պահին, երբ որ ընդունվել է։ Ուրեմն ի՞նչ որ բան կա, չէ՞։ Ուրեմն ի՞նչ որ բան կա, չէ՞։ Հիմա ես հարգում եմ պարոն Մոսյան քո կարծիքը։ Դուք էլ պարտավոր եք բոլորը թարգեք իմ կարծիքը։ Ինձ համար ժողովրդի ձայնը հանրաքվեի ժամանակ ինչպիսի սահմանադրություն ունենալ ավելի կարևոր է, քան թե այն փոփոխությունները, որը մենք մտնելու ենք մեղքի տակ, որը պիտի կատարեր ազգային ժողովը։ Էլի նորից եմ ասում, հիմա այն կետերով, մենք գնալու ենք սահմանադրական փոփոխությունների, բ դա չի անելու ազգային ժողովը, ո՞նց է լինելու հանրաքվեի միջոցով, ո՞վ է անելու այդ փոփոխությունը, ժողովուրդը, ցանկացած հանրաքվե, դա համապետական հանրաքվեն, համապետական ընտրությունները եւ այլն, դա Արցախի պետական շինարարության առաջնային խնդիրներից մեկն է։ Իմ մտահոգությունը նաև, որ մեր հանրաքվեն, որ ժողովուրդը գնա, տոնորի վերածվի, հանրաքվեն տոնա, ոչ ցանկացած հանրաքվեն։ Եվ եթե մեզ հաջողվեց այդ հանրաքվեն անցկացնենք, փոփոխենք, դա այն փաստի պերճախոս վկայությունը կլինի, որ այս աշխարհատարածքը դեֆակտո կայացել է եւ այս աշխարհատարածքի բնակիչները սպասում են դիյուրե ձևակերպան։ Սա իր խնդիրը։ Ժողովուրդը ենթադրենք օրենսդրության հեղինակը չի վերցնում, հետ չեր վերցնում, գնում ենք, իհարկե ելույթներ ա լինելու, այոյի, ոչի, սրանք լինելու, բայց ժողովուրդ, մենք չի կարելի ազգային ժողովուրդ այդքան լիազորություններ տված, չի կարելի, խեր, հիմա դե ասում ենք խոսը, 17 թվին հոդովազներ պիտի թողեինք ազգային ժողովի, ժողովուրդ թողորուշ, քաղաքական ուժերը դուրս կգան, ասեն ես ամանը, մեկը կասի նախագահական ձևնա ճիշտ, կամ մեկը կասի խորհրդարանական ձևը, դա ժողովուրդ թողորուշի, կփոփոխի, կգնանք, չի փոփոխի, ես ասեն էթիկայի մշտական հանձնաժողովի, որ ցանկացած ստեղծել, դրան բախտին կարժանա, ոչ մի տարօրինակ բան չի կատարվել, ոչ մի տարօրինակ, այլ ընդհակառակ ես ազնվությամբ, ես սպասել եմ, որ Գերագույն դատարանը ազնվությամբ հակասահմանադրական կճանաչի, ես նորից եմ ասում, Գերագույն դատարանը սխալ վճիռ չի կայացրել, բայց իմ կարծիքով, եթե ընձևի է լիներ հակասահման, էլի սխալ որոշում չտա, տա այն դեպքն ա, երբ ա որոշում, ինչպես ա որոշում, մեկը կարող ա մարդու ձայնի իրավունքը գերագույն արժեք չհամարի, իսկ ես համարում եմ, մեր հայրենակիցները թող գնան քվերկեն, ինչ սահմանադրություն են ուզում, եթե կողմը անցավ, դրանով էլ կարաշնորդը, ինչ մնամավտան, ես Արթուր Արմենի հետ լրիվ համաձայն եմ, որ ռում կա դրած նախկին սահմանադրության տակ, դա միաժամանակյա նախագահական եւ խորհրդարանական ընտրություններն են, դա երբ որ նախագահան իրավունք ունի ծրի խորհրդարանը, ապա միաժամանակ ինքն էլ հրաժարական տամ, կամ խորհրդարանը ամուսնահություն հայտնում երկրի նախագահին, ինքն էլ հետ հրաժարական, սա կա, բայց որ մենք պիտի գնանք, եթե քաղաքական ուժերը, ես չգիտեմ որտեղ եք որոշումները կայացնում, հիմա տա ասեմ, հիմա կգաք ինձ մոտ, որոշումը կկայացնեք, կասեք ինչ եք որոշել, ոնց եք որոշել,
Այն որ մենք պիտի գնանք համանդարական փոփոխությունների հարգելի խորհրդարան, սիրելի պատգամավորներ, մենք պետք է գնանք։ Այն որ ասում եք ուշանում ենք, ինչի՞ց եք ուշանում։ Ես իր գումարումների խորհրդարանի պատգամավոր եմ եղել։ Եթե ձեզ զգում է, թե հաջորդ ավելի լավ լինելու, քան թե դուք, սխալվում եք։ Եթե մեզ թվում է, թե մենք ավելի լավ ենք, քան նախորդները, մենք էլ ենք սխալվում։ Ամեն մի խորհրդարան հիմա ես բարձրաձայնում եմ։ 33 պատգամավորների որոշակի, մեկ տասնյակից ավել պատգամավորներ են, որ ամբողջ աշխատանքի ծանրաբեռություն վերցրել են իրենց վրա, վերցնում են իրենց վրա։ Դա բոլորում էլ այդպես է եղել։ Հիմա ինչու ենք անցել համամասնական, համամասնականի անցել ենք, որ ամեն մի կուսակցություն 10 մարդա, 9 մարդա, 16 մարդա կամ 3 պատվի հարց համարի, որ սա որ գնում է, սա խորհրդարանի մարդա թե ոչ։ Սա քվերք ուղի քողարկում, թե գնում է օրենքի նախագծի վրա աշխատի։ Սա է խնդիրը, համամասնականի իմաստը տայա, մեծամասնականի ոչ։ Ավտարիտետը կարող է մեկը հեղինակություն լինի, իսկ խորհրդարանը ազգային ժողովի կանոնակարգ բան, օրենք։ Այդպիսիներն եք տեսել։ Բայց ժողովուրդը սիրում է, որտեղ ժողովրդի համար բան անում։ Այդպիսի պատգամավորներ ունեք, որ ժողովուրդի հետ կապը շատ լավ է, բայց օրենքի նախագծերը կամ ընդհակառակը, կային մարդիկ պատգամավորներ, որոնց ժողովուրդը ատում էր, բայց դա խորհրդարանի մարդիկ է։ Սա էլ կա։ Հիմա ինչ է, ինչ է ողբերգություն սարքում։ Ողբերգություն չկա։ Խորհրդարանը չի փոփոխում, գնում ենք մյուս հանրաքվի, ժողովուրդն է փոփոխում։ Որն է ավելի ժողովրդավարական։ Մեր փոփոխությունները թե ժողովրդի։ Ես գտնում եմ, որ ժողովրդի։ Եկեք որևէ բան չանենք, սահմանադրության վրա աշխատեք, որևէ մարդու կաշտում մի կարեք, որ մեկը հակնի։ Այո, որտեղ և Արցախում, և Հայաստանի Հանրապետությունում, և Ադրբեջանում, և Ուկրաինայում, և Բելարուսում, նաև սահմանադրությունները անձի համար է գրված։ Մենք ծմախ նախագահական, մենք չգիտեմ, քանի անգամ կարող է երկրի նախագահը, այո, անձի համար է գրում, բայց դուք հիմա մենք ինչպիսի սահմանադրություն գրեինք ժողովուրդ, ինչ փոփոխություններ կատարինք ազդահիլությում, մեկա մեկի վրա կարելու էին։ Այս լավաթո ժողովուրդը ընտրել, սա ճիշտ քայլը։ Այո, մենք չենք անում, մենք ունում ենք փոփոխությունների, եթե ուզում, ո՞ս կարող է, մի հատ զրուցեք, մենակ ընկերներ, գալիս եմ ամենահիմնականի, այսօրվա խորհրդարանը քաղաքական ուժերի դասավորությունը ճիշտ էր մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27, ցանկացած պատերազմից հետո, ցանկացած ֆորս մաժորում, որում մենք հայտնվել ենք, խորհրդարանի ներկայացված քաղաքական ուժերը դա հասարակությունը չեն։ Կարող է այսօր ուժեր ստեղծվեն, որ խորհրդարանում մեծ ամասնություն կլինեն, փոքր ամասնություն կլինեն, կամ կմտնեն, կամ չեն մտնի, դա ժողովուրդն է որոշելու։ Եթե խորհրդարանում ներկայացված 5 քաղաքական ուժերը ուզում են գնանք արտահերտություն ընտրությունների, շնորհակալություն, ես 2-0 կողմ եմ։ Կնստեք, կմտածեք, ներկայացեք։